Pam Papuyan. Շնորհակալություն Մեծարգո վարչապետ, ազգային ժողովի Մեծարգո նախագահ, հարգարժան պատգամավորներ, կառավարության անդամներ, սիրելի հայրենակիցներ. Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել Հայաստանի Հանրապետության վարչապետին, ազգային ժողովին եւ մեր ժողովրդի հետ անկեղծ խոսելու եւ Արցախի հարցի վերաբերյալ ողջ ճշմարտությունը ներկայացնելու համար։ Խոսքիս առաջին մասում, պարոն վարչապետ, ուզում եմ անդրադառնալ կատարել մի քանի դիտարկումներ, որոնք կապված էին ձեր ելույթի հետ, այնուհետև երկրորդ մասը կնվիրեմ 2021 թվականի կառավարության ծրագրի կատարման տնտեսական ֆինանսական հատվածին եւ կներկայացնեմ մի քանի կարևոր ցուցանիշներ։ Նախ ուզում եմ անդրադառնամ այն ռետորական հարցին, որ դուք հնչեցրեցիք, կապված նրա հետ, թե կարող էինք արդյոք կանխել պատերազմը, եւ տրվեց հաջորդ, իմ կարծիքով, միակ ճշմարիտ պատասխանը. Կկարողանայինք, եթե ընդունեինք միջազգային հանրության առաջարկները. Այսինքն, պատերազմի բացառման համար Հայաստանի Հանրապետությունը, իշխանությունները, մեր ժողովուրդը պետք է հրաժարվեր իր պայքարից, դուք նաև սրա մասին խոսեցիք։ Այստեղ, պարոն վարչապետ, դուք ձեզ մեղադրեցիք նրանում, որ ուշ չեք գտել, ես ձեր բարերով բնորոշեմ ձեր մեջ, որպեսզի նախ ձեզ համոզեք դրանում, այնուհետև ժողովրդին, որ ցավոք լուծումը այլընտրանք չունի։ Ես կարծում եմ, որ պարոն վարչապետ, դուք չպետք է ձեզ մեղադրեք, որովհետև ես անկեղծորեն թերահավատորեն եմ վերաբերվում այն գաղափարին, որ դուք ձեզ եւ մեր ժողովրդին կարողանայիք համոզել հակառակում, եւ դրա ամենամեծ ապացույցը այս ամբիոնում է, այստեղ է տեղի ունեցել եւ այս տարիճում է տեղի ունեցել։ Ես հիշում եմ սեպտեմբերի 27-ի ձեր ելույթի այն հատվածը, որտեղ դուք հստակ նշեցիք, որ կա այն գինը եւ կարող եք այդ գնով կանգնեցնել պատերազմը։ Այս ամբիոնում, այս տարիճում բոլորը, այդ թվում ես, դուք բոլորս միասին, պատգամավորները, այդ գաղափարին, այդ պահին համաձայնություն չտվեցին։ Ես հիշում եմ նաև հանրային արձագանքները, եւ չեմ տեսել մեկ դեպք, մեկ քաղաքական գործիչ, հասարակության մեջ որևէ ներկայացուցիչ, ես անկեղծորեն չեմ տեսել, որ պնդեր, որ այնուամենայնիվ այդ օրը պատերազմը պետք է կանգնեցնել։ Հետևաբար, թույլ տվեք նշել, որ կարծում եմ, որ դա միևնույն է, պատերազմից առաջ ձեզ չէր հաջողվելու եւ ոչ մեկից դա չէր հաջողվելու։ Հաջորդը, դուք նշեցիք, որ այն գործընթացը, որը տասնամյակներ շարունակ տեղի է ունեցել Հանրապետությունում, նախկին այսպես կոչված բանակցողների բանակցացի արդյունքում, մասնավորապես 98 թվականից հետո, դա պայթյունի հետաձգման պրոցես է։ Այո, պայթյունի, բայց պետք է նաև ընդունենք ճշմարտությունը, որ այդ պայթյունը ամեն հաջորդ օրը դառնում էր ավելի աղետաբեր եւ ավելի բարդ։ Եվ իմ կարծիքով դրա պրոցեսի եւ գործընթացի ամենամեծ խնդիրը նրանում է կայանում, որ բանակցողները եւ պայթյունը հետաձգողները գիտակցել են դա եւ գիտակցաբարը դա եղել։ Ինչպես օրինակ այս ռեզինի օրինակն է, որը ինչքան ուշ է կտրվում, այնքան հարվածը ձեռքին ավելի ցավոտ է տեղի ունենում, այդ նույն պրոցեսը տեղի ունեցել այս հարցի հետ կապված։ Եվ երրորդ կարճ դիտարկումը, դա մեր ընտրությունների հետ կապված, որը մենք իրականացրել ենք։ 2018-ի եւ 2021-ի ընտրությունները ցույց տվեցին նախ եւ առաջ, որ ընտրությունները ոչ միայն չպետք է լինեն հետագա նոր ներքաղաքական լարվածության աղբյուր, այո, ինչպես նաև պարոն վարչապետը ճիշտ նշեց, դրանք պետք է առաջին հերթին դառնան ներքաղաքական խնդիրները լուծելու միջոց, եւ 18 թվականի ընտրությունները եւ 21-ի ընտրությունները այդ միջոցն են եղել, բայց դրա պատճառը մեկն է եղել՝ ազատ արդար ընտրությունները։ Եվ նախկինում ընտրությունները ազատ եւ արդար չէին, դրանք ներքաղաքական լարվածության աղբյուր էին։ Երբ ընտրությունները ազատ ու արդար են, դրանք ներքաղաքական լարվածությունը թոթափելու միջոց են դառնում։ Այժմ անդրադառնամ մի քանի տնտեսական ցուցանիշների, որոնք որ
Eac, voronc vor cartumem, care vor nășana cuțiun, e de la Catarum unen, nercaesnelu, caravaruțean, catarat, așhatanca, ies drang ca amematem, ispes xanmec, tvacanac, santvacanihet, am pesel ca catarem, amematuțiunneș, tasnut tvacanihet, aranzin tepkirun, tasneiot tvacanihet, vor pisi, ambocciacan, mec patkirațun, cazmenc, te ispisi, tantesacan, arțunknerenc, menc arzanagrel, el cu azar tasnut tvacani. Հեղափոխությունից հետո նախ նշեմ որ հնայի անվանական հնան անվանական ծավալով մոտավորապես արդեն իջ հասնում է 21 թվականի փաստացի արդյունքներով մոտ 7 տրիլիոն դրամի անվանական արդյունքով իհարկե ամենա տպավորիչ ցուցանիշը երևի թե 17 թվականի հետ համեմատելն է 17 թվականի վերջնարդյունքի հետ համեմատելն է որովհետև 18-ի հետ համեմատելը այս պարագայում կոռեկտ չէ որովհետև 18-ի մեծ մասը այսպես ասած մեր կառավարության աշխատանքի արդյունքն է 25%-ով անվանական հնայի աճենք մենք ունեցել այս ամբողջ ընթացքում հաջորդը դա պետական բյուջեի եկամուտներն են պետական բյուջեի եկամուտները 21 թվականին 12%-ով աճել են, ուրեմն 20 թվականի համեմատ եւ 36%-ով նրանք աճել են 2017 թվականի դեկտեմբերի 31-ի արձանագրված ցուցանիշի համեմատ։ Այսինքն 36%-ով հեղափոխությունից հետո Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների պետական բյուջեի եկամուտները ծախսել աճել են եւ դրանք Este ուցան նաև արտացոլվել են ծախսերի մեջ, որտեղ ծախսերը 32%-ով են ավելացել։ Հաջորդ կարևոր դիտարկումը, որ ուզում եմ ներկայացնեմ, դա ծախսային ուղղություններն են, որովհետև երբեմն մեզ մեղադրում են, իհարկե ես նաև հիմա կապացուցեմ թվային տվյալներով, այսպես կոչված բիզնեսից գումարներ հավաքագրելու եւ դրանք չկարողանալ ծախսելու մեջ։ Եվ մեղադրանքի էությունը հետևյալն է, դուք հարկերը հավաքում եք, հարկերը վերցնում եք, բայց չեք կարողանում ամբողջովին ծախսել կամ և նմանատիպ այլ մեղադրանքներ։ Նախ նշեմ, որ դրա մասին վարչապետը խոսեց, սա շարունակական աշխատանք է, և այս պրոցեսը ծախսերը թերակատարելու մշտապես եղել է, բայց կարծես թե այդ բարդ շղթայից մենք դուրս ենք գալիս եւ 21 թվականի արդյունքներով մենք 100%-անոց այսպես ասած կատարողական ունեցանք ծախսերի։ Հիմա մի քանի ուղություններով անդրադառնամ ավելացումներին։ Ընդհանուր բնույթի հանրային ծառայություններ 21 թվականի փաստացին 18 թվականի փաստացի համեմատ ավել է 37%-ով։ Այսինքն մենք ընդհանուր բնույթի հանրային ծառայությունների վրա 37%-ով ավելի շատ ծախս ենք իրականացնում։ Պաշտպանություն 21 թվականի ծախսերը 18 թվականի համեմատ ավելացել են 34%-ով։ Հասարակական կարգ, անվտանգություն, դատական գործնեություն։ Այստեղ ծախսերը ավելացել են 30%-ով։ Տնտեսական հարաբերություններ ավելացել են 36%-ով։ Առողջապահություն ծախսերը ավելացել են 101.7%-ով։ Հանգիստ, մշակույթ, կրոն 20%-ով, կրթություն 22.6%-ով, սոցիալական պաշտպանություն 48.8%-ով։ Սրանք ցուցանիշներ են, որոնք որ տասնյակներով են հաշվվում։ Այսինքն մենք չենք խոսում 1-2-3%-անոց աճերի մասին։ Մենք խոսում ենք տասնյակներով աճերի մասին, որովհետև երբ որ մենք խոսում ենք պետական բյուջեի եկամուտների ավելացման մասին եւ ասում ենք, որ այնտեղ օրինակ 36%-ով ավելացել է պետական բյուջեի եկամուտները, հաջորդ տեղում մենք տեսնում ենք, որ սոցիալական պաշտպանության ուղղված ծախսերը ավելացել են մոտ 50%-ով կամ առողջապահության ծախսերն ավելացել են ավելի քան 100%-ով։ Այսինքն, հավաքագրված գումարները մենք ուղում ենք դեպի մեր քաղաքացիների, դեպի մեր մարդկային կապիտալի զարգացումը, դեպի մեր ժողովրդի առողջություն, մեր ժողովրդի կրթական մակարդակի, մեր հասարակության կրթական մակարդակի ավելացում, որպիսի ապագայում մենք ունենանք այնպիսի բնակչություն եւ առողջ եւ սոցիալապես պաշտպանված, որը կարողանա կայուն տնտեսական զարգացման հիմք ստեղծել։ Հաջորդը
որը էլի այս նույն երկար, ուրեմն տնտեսական քաղաքականության հիմքը եւ աղբյուրը պետք է լինի, դա կապիտալ ներդրումներն են։ Կապիտալ ներդրումները իրենց արդյունքը տալիս են հիմնականում միջի ավելի երկար ժամանակահատվածում։ Եթե դու ուզում ես օրինակ կարճաժամկետ քաղաքական դիվիդենդներ շահել, դու կարող ես այդ եկամուտներն օրինակ ուղղել թոշակների բարձրացման կամ աշխատավարձի բարձրացմանը։ Բայց դա երկարաժամկետում կարող է պետության առաջ ստեղծել միայն եւ միայն խնդիրներ, որպեսզի դու կարողանաս երկարաժամկետ հատվածում կայուն թոշակների, նպաստների, աշխատավարձերի, պաշտպանության, առողջապահության ծախսերը կայուն ավելացնես եւ չունենաս հետագայում դրանք սպասարկման խնդիրներ, առաջին հերթին պետք է կապիտալ ծախսերի վրա մեծ ուշադրություն դարձնես եւ դրանց ծավալը ավելացնես։ Եվ փաստը դա է, որ միայն 22 թվականի պետական բյուջեով 21 թվականի համեմատ մենք մեր կապիտալ ծախսերի մակարդակն ավելացրել ենք 60%-ով, որպեսզի կարողանանք հետագա տարիներին ոչ միայն բարձրացնել իմ նշած նպաստներն, աշխատավարձներն ու թոշակները, այլ նաև ստեղծել այնպիսի հիմք, այնպիսի կայուն հիմք, որը մեզ հնարավորություն կտա դրանց բարձրացումը պահպանել եւ շարունակաբար, ուրեմն, աճի մակարդակը պահել բարձր մակարդակի վրա։ Հաջորդ հիմնական, այսպես կոչված, իբր թե քննադատության կամ քննադատության թիրախը դա այն է, նաև թե օտարերկրյա ուղղակի ներդրումների ներհոսքը այս իբր թե այս կառավարության ուրեմն ջանքերով, հա, կամ որոշակի գործողությունների, հա, ոչ ճիշտ կատարման արդյունքով այդտեղ մենք ունենք խնդիրներ։ Ես ուզում եմ նշել, որ 21 թվականին օտարերկրյա ուղղակի ներդրումների ներհոսքը կազմել է 761 միլիոն դոլար, ինչը մոտ 53%-ով կամ 263 միլիոնով ավելին է, քան 2020-ին, և 29%-ով կամ 170 միլիոն դոլարով ավելին է, քան 2019-ի ցուցանիշը։ Ես ինչու եմ նաև 19-ը նշում, որպեսզի նաև չլինեն շահարկումներ, իբր թե մենք համեմատում ենք այսպես կոչված պատերազմական կամ COVID-ի տարին ոչ պատերազմական տարվա հետ։ 2021 թվականին օտարերկրյա ուղղակի ներդրումները, ներդրումների 263 միլիոն աճի 60%-ը իհարկե ապահովվել է, սա պետք է ընդունենք իհարկե, որ մետաղական հանքաքարի արդյունահանման ոլորտում իրականացված ներդրումների աճի հաշվին, բայց միևնույն ժամանակ մենք պետք է արձանագրենք, որ այստեղ գործել ենք շատ օպերատիվ եւ իրականացրել ենք համապատասխան հարկային փոփոխություններ, որոնց արդյունքում պետական բյուջեը լրացուցիչ մուտքագրվել մոտ 35 միլիարդ դրամ գումար։ Հաջորդը, միջին տարեկան աշխատավարձը եւ նվազագույն սպառողական զամբյուղը։ Իմ նշած թվերը, տնտեսական աճը ոչինչ ըստ էության երևի թե չէին արժենանա, եթե մենք չկարողանայինք միջին տարեկան աշխատավարձ եւ նվազագույն սպառողական զամբյուղը ավելացնել, մասնավորապես եթե միջին տարեկան անվանական աշխատավարձը 2020 թվականին կազմում էր մոտ 607 000 դրամ, միջին տարեկան անվանական աշխատավարձի մասին է, ապա 2021 ուրեմն թվականին դա արդեն, չէ, ներողություն եմ խնդրում, ուրեմն նվազագույն սպառող, ուրեմն միջին տարեկան անվանական, ուրեմն աշխատավարձի հետ կապված, ուրեմն նախ սկսենք նրանից, որ դա ուրեմն 2020 թվականին կազմել է 2 միլիոն 277 000 դրամ, ապա 2021 թվականին դա աճել է եւ դարձել է 2 միլիոն 450 000 դրամ։ Այսինքն միջին տարեկան անվանական աշխատավարձի դեպքում մենք այստեղ ունենք մոտավորապես 200 000 դրամ աշխատավարձի ավելացում։ Ուզում եմ ուշադրություն դարձնել, որ 2021 թվականին միջին աշխատավարձը կազմել է 204 000 դրամ, ինչը 2018 թվականի համեմատ ավելացել է 31 000 դրամով կամ 18%-ով։ Համախառն աշխատավարձի ֆոնդը 2021 թվականին կազմել է մոտավորապես 140 միլիարդ դրամ, ինչը 2018 թվականի համեմատ ավելացել է 38%-ով։ Այստեղ մենք տեսնում ենք, որ աշխատավարձի
ուրեմն ֆոնդը շատ ավելի առաջանցիկ տեմպով է ավելացել, քան միջին աշխատավարձը։ Սա նշանակում է, որ ստեղծվել են զուգահեռաբար նոր աշխատատեղեր։ Այսինքն, եւ նոր աշխատատեղեր են Հայաստանում ստեղծվել առաջանցիկ տեմպերով եւ առաջանցիկ տեմպերով նաեւ մարդկանց, ուրեմն աշխատավարձներն են, միջին աշխատավարձներն են ավելացել։ Ինչը նույնպես կառավարության եւ ազգային ժողովի աշխատանքի, այսպես ասած, համատեղ արդյունքն է։ Մի շատ կարևոր ցուցանիշ, որը վերջերս նաև կառավարության մեր հարգարժան գործընկերների հետ քննարկում էինք։ Արդյոք այս տնտեսական աճը մեր քաղաքացիները իրենց վրա զգում են, թե չեն զգում։ Կարծում եմ, տնտեսական աճի քաղաքացու վրա զգալու ամենակարևոր ցուցիչներից մեկը ավանդների մակարդակն է։ Եվ պետք է նշել, որ 2017-18 թվականի փետրվարի համեմատ Հայաստանի Հանրապետությունում ավանդներն ավելացել են 56%-ով։ Ընդ որում ռեզիդենտների ավանդները ավելացել են 52%-ով։ Այսինքն, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ավանդները հեղափոխությունից հետո ավելացել են 52%-ով և դարձել են 3.2 տրիլիոն դրամ, նախկին 2.1 տրիլիոն դրամի համեմատ։ Սա կարծում եմ շատ խոսում ցուցանիշ է, թե արդյոք մարդկանց սոցիալական, ուրեմն, կյանքում, հա, որոշակի փոփոխություններ կան, թե չկան։ Իսկ առհասարակ ամբողջ ավանդների ծավալը երազանցում է արդեն 4 տրիլիոն դրամը, ինչը Հայաստանի Հանրապետության պատմության մեջ պատմական առավելագույն, ուրեմն, ցուցանիշն է համարվում։ Շատ եւս մեկ կարևոր ցուցանիշ եմ ուզում առադառնամ՝ մեր տնտեսական աճի։ Նախ նշեմ, որ մեր տնտեսական աճի վերաբերյալ կային տարվա սկզբին շատ տարբեր, ուրեմն, տեսակի գնահատականներ։ Այդ գնահատականները շատ տարբեր էին, օրինակ արժույթի միջազգային հիմնադրամը ընդհուպ տարվա սկզբում մեզ համար կանխատեսում էր 1% տնտեսական աճ։ Բայց տարվա վերջում նաև արտաքին բարենպաստ գործոնների ազդեցության շնորհիվ եւ ինչպես նաև կառավարության աշխատանքի եւ կապիտալ ծախսերի կատարման շնորհիվ կա եւ կատարված եւ ընդհանրապես ծախսերի կատարման շնորհիվ մեր տնտեսական աճի տեմպը, ինչպես տեսակ, 5-7% կազմեց։ Եվ մի փոքր էլ ուզում եմ վերջում առադառնամ գնաճին։ Հաջորդ հիմնական, այսպես ասած, քննադատության ուրախ թիրախը նա է, թե Հայաստանի Հանրապետությունում գնաճը բարձր է եւ այստեղ կառավարությունը ըստ էության շատ, ուրեմն, թերացումներ ունի եւ այլն։ Ես ուզում եմ նշել, որ գնաճի բոլոր վերլուծությունները ցույց են տալիս, որ դրանք հիմնականում ըստ էության դրսից ներմուծված, ուրեմն, պրոցեսներ են, դրսից ներմուծված գնաճը հիմնականում, եւ ՏՀԶԿ երկրներում ուրեմն միջին գնաճի տեմպը այս պահի դրությամբ ավելի բարձր է, քան Հայաստանի Հանրապետությունում գնաճը, եւ մի շարք օրինակներ ես հիմա բերեմ, որոնք ցույց կտան դրա մասին։ Օրինակ, Լիտվայում գնաճը 14.2% է, Էստոնիայում 12% է, Չեխիայում 11% է, Սլովակիայում 9% է, Լատվիայում 8.7% եւ այլն։ Սրանք ցուցանիշներ են, որոնք ցույց են տալիս, որ իրականում գնաճը համաշխարհային ֆենոմեն է եւ ներհայկական պրոցես չէ եւ ուղղակի մեղադրել մեզ գնաճում դա այնքան էլ, այսպես ասած, արդար չէ, իսկ մյուս կողմից ցավոք սրտի գնաճը դա ավելի շատ արտաքին գործոններով է պայմանավորված եւ մեր կողմից իրականացված մի շարք, այսպես ասած, հակագնաճային գործիքների շնորհիվ Հայաստանում իրականում գնաճը բավականին համատության մեջ, ուրեմն, բավականին ցածր մակարդակում է մեր հետ համեմատվող աշխարհի մի շարք երկրների համար։ Երևի թե այսքանը, շնորհակալություն ուշադրության համար։ Հարգելի գործընկերներ, պարոն Պապայան, ես կխնդրեի մնայիք հարցերի համար գրանցումը անենք, հետո անցնենք ընդմիջմանը։ Եթե պարոն Պապայանին հարցեր կա, խնդրում եմ գրանցվեք։ Պարոն Սուկեսյան, ես զգացի, որ ուզում եք հարց տալ, այնտեղ